Այսինքն, եկեղեցու ներքին գործերին է խառնվում Փաշինյանն ու իր քաղաքական ուժի ներկայացուցիչները։ Բացի այդ, Փաշինյանը վերազանցում է լիազորությունները։ Որպես քաղաքացի եւ որպես քրիստոնյա մտահոգված եմ եկեղեցու հիմնական կարգերից մեկի խախտման կամ թվացյալ խախտման մասով կամ վարչապետի հայտարարությունից հետո արդեն խախտման մասով։ Ես դրա հետ կապված կարծում եմ, որ դա եկեղեցու ուրեմն կարևոր ավանդույթներից մեկն է, որ իմիջիայլոց իշխանությունը չի բերել օրակարգ, այդ դարերով փոխանցված ավանդույթ է, եւ կարծում, եթե այնտեղ կա խախտում, դա պիտի ունենա հետևանք։ Պարոն Փաշինյանը պարզապես օրակարգ է մտցրել մի խնդիր, որը ակնհայտորեն գոյություն ունի մեր ազգի համար եւ մասնավորապես Հայաստանի Հանրապետության բնակչության համար։ Եւ այս խնդիրը պետք է հանգուցալուծվի։ Վարչապետի գրառումը ձեր բոլոր հարցերի պատասխանները պարունակում է, ավելացնելու ոչինչ չունեմ։ ԿՊԱ-ական պաշտոնյաները կարծում են, ժամանակին եկեղեցու քաղաքական օրակարգին մասնակցելու պատասխանն է, որ հիմա Փաշինյանը խոսում է եկեղեցին այսպես կոչված անարատ պահելու, մաքրելու մասին։